Ha, ուծունձես սիրելի աստու ժողովուրդ, շնորհակալ ենք տիրոջի այս հնարավորությունների համար, եղբայրներ, քույրեր։ Մենք տիրոջ ներկայության մեջ ենք, փառավորվի տիրոջ անունը։ Մի շատ կարևոր բժշկություն կա սիրելիներ, որ Տերը իր խոսքի հայտնություններով շարունակում է իր գործը մեր կյանքում։ Մենք մարդ ենք, բոլորս էլ հոգսերով ենք եկել, հարցեր կան, հիվանդություններ կան, բայց Տեր օրհնի, համաձայն եք, որ առաջ հոգևորը կատարվի, հոգևորը հավիտենական է, եղբայրներ, քույրեր, և մենք ճանաչենք ճշմարտությունը, հոգևորը, որ կատարվում է, ֆիզիկականը հետևից է գալիս։ Դրա համար հորդորում եմ, որ մենք մեր ուշադրությունը ուղենք առաջ հոգևորին, հավատքի բժշկություն, հավատքի հաստատություն, որ Աստծո խոսքը մեր մեջ դառնա հեղինակություն։ Գիտեք, որպեսզի մարդը շփվի Աստծո հետ, մարդը Աստծո հետ հաղորդակցություն ունենա, Աստված իր խոսքն է ուղարկել մեր կյանքում, մեր և Աստծո մեջտեղ միջնորդը Աստծո խոսքն է, ուրիշ միջնորդ չկա, որ մենք այդ միջնորդով շփվենք Աստծո հետ, Հիսուսն է միջնորդը, որպեսզի ավելի հասկանալի լինի, տեսանելի խոսքը, Աստծո խոսքը, և ինչպես է, որ ինչպես մենք պետք է Աստծո խոսքով շփվենք Աստծո հետ, այսինքն ոչ մի ճանապարհ, ոչ մի մեթոդ, ոչ մի մարդկային ոչ մի մարդկային արդարություն, ոչ մի մարդկային մտքեր, ոչ մի բան մեզ չի կարող Աստծո հետ հաղորդակցության մեջ մտցնել, եղբայրներ, քույրեր։ Դրա համար ես հորդորում եմ, որ դուք այսօր մենք ճանաչենք ճշմարտությունը, և այդ ճշմարտությունը բժշկի մեզ։ Ուրեմն մեկ միջնորդ կա մեր և Աստծո մեջտեղ շփվելու ճանապարհ, մեկ ճանապարհ կա, մեկ դուռ կա, և այդ դուռը, որպեսզի մեզ տեսանելի լինի, դա Աստծո խոսքն է, Աստծո խոսքի վրա եղած հաստատ հավատքն է, այսինքն խոսքը և Հիսուսը նույնն է, Տերը մարմնացել է խոսքի տեսքով մեր կյանքում։ Դրա համար Սուրբ Գրքից ես օրինակով ուզում եմ տիրոջ հոգիով ցույց տալ, որ տիրոջ հոգիով ցույց տալ, սիրելիներ, թե ինչպես է Աստծո խոսքով լինում այդ շփումը, և խոսքով Աստծո հետ շփվել նշանակում է, որ Աստծո խոսքը դառնա մեր և Աստծո մեջտեղ հեղինակություն, և Սուրբ Հոգին, երբ որ Աստծու խոսքը, մենք բռնում ենք Աստծու խոսքը և Աստծու խոսքով ենք Աստծու մոտենում, երբ որ մեր հավատքը Աստծու խոսքի վրա է, Սուրբ Հոգին այդ խոսքը, այդ խոստումները մեր կյանքում հաստատում է հրաշքներով, նշաններով, բժշկություններով, այլապես Սուրբ Հոգին չի գործում, եթե մեր շփումը Աստծու խոսքի հիման վրա չի, մեր աղոթքը, մեր խնդրվածքը, մեր երկերը, փառաբանությունը, երկրպագությունը, եթե Աստծու խոսքին, Աստծո խոստումներին վրա եղած հաստատ հավատքով չի, Աստծու խոսքը միջնորդը չի, հեղինակություն չի, այդ հաղորդակցությունը Սուրբ Հոգին չի օրհնում, չի հաստատում, բայց ամենամեղավոր, ամենաընկած, ամենաանարգված, ես չգիտեմ ով ամենամեղավորը, ամենահետինը, որ ոչ մի ճանապարհ չունի, ոչ մի արդարություն չունի, ոչ մի միջոց չունի Աստծո մոտենալու, բայց որ նա ապավինում է տիրոջ խոսքին, իր ընտրությունով ապավինում է տիրոջ խոսքին, և այդ հավատքով է մոտենում, ալելույա, փրկության դռները բաց են։ Ինչու էր Հիսուսը սկզբից քարոզում, հետո նոր սկսում էր հրաշքներ ու նշաններ անել։
սկզբից Հիսուսը հիվանդները հավաքվել են, պատկերացնում եք, ցավերի մեջ, ինչքան ճանապարհ են կտրել եկել, սպասում են բժշկության, պատկերացրեք, մարդ գնացել է բժշկի, բայց բժիշկը քարոզ անում, եւ միթե ինչքան ժամանակ է քարոզում, ես չեմ կարծում, որ Հիսուս քարոզում էր մեր նման 15 րոպե կամ 20 րոպե կամ մի ժամ, ինքը քարոզում էր, 3 օր քարոզեց ճանապարհում, 3-րդ օրը նոր հրաշք արեց, հացկերցրեց. Ուրեմն այս ժողովուրդը ինչքան էին այդ խոսքի, այդ կյանքի հայտնության մեջ, որ 3 օր հետո նոր կոնկրետ հացկերցրեց, որ ճանապարհին չմարեն։ Ես չեմ ասում, որ այդ 3 օրվա մեջ աչենք էր, Աստված գիտի, չեմ ուզում դրա մեջ խորանամ, բայց ի վերջո մենք հասկանում ենք, որ ժողովուրդը լուրջ լսել է, ուրեմն իրաց հոգին սնվել է, հոգին, որ սնվում է, մարմինն էլ է զորանում, բարդ տերոջը։ Սիրելներ, Սուրբ Հոգին եկել է փառավորելու Տեր Հիսուսի, նա ոչ մի մարդի կարծիք, ոչ մի մարդի մեթոդ չի փառավորելու, նա փառավորում է, նա փառավորում է Տեր Հիսուսին, այսինքն նա մեր կյանքում փառավորելու է, փառավորում է Աստծո խոսքը, հաստատելով հրաշքներով ու նշաններով, որպեսզի որևէ մի հրաշք, որևէ մի օրդություն չվերագրվի մարդկային փառքին, մարդկային արդարությանը, մարդի գործերին, միմիայն բոլոր հրաշքներն ու բժշկությունները պետք է վերագրվի Աստծո խոսքին։ Դրա համար Հիսուսը քարոզում էր սկզբից, բարձրացնում էր Աստծո խոսքի հեղինակությունը, և նոր սկսում էր բժշկություններ անել, նկատած կնեք, եթե նոր հոգիներ լսում են, այդպես է, սկզբից խոսքը, և ինչպես էր բժշկում, բոլորին չէր բժշկում, տեղ կար, որ չկարողացավ հրաշքներ գործել իրենց անհավատության պատճառով, նա ում էր բժշկում, ասում էր հավատում ես, այսինքն այսքան քարոզ եղավ, այսքան խոսք խոսեց Տերը, դու հավատում ես այդ խոսքերին, այո Տեր, քո հավատքի պես լինի քեզ։ Ուրեմն մարդկանց Հիսուսը կապում էր Աստծո խոսքի հետ և ցույց էր տալի, որ քո արժանիքների հետ կապ չունի, Աստծո խոսքը պետք է փառավորվի։ Դրա համար ես մեզ շատ ծանոթ մի հատ տեղ եմ կարդում, սիրելիներ, Մաթեոս ավետարանից 15-րդ գլխից, սա կանանացի կնոջ դեպքն է, որ հանդիպում եղավ Հիսուսի հետ, և այդ կնոջ աղջիկը հիվանդ էր, բռնված էր չարով, հոգեկան հիվանդ էր, դևը տանջում էր նրան, և ինքը խնդրում էր, որ Տերը բժշկի, ես կարդում եմ, ուղղակի զրույցի կարգով, սիրելիներ, ես հավատում եմ, որ հոգևոր բժշկություն է կատարվում, արդեն սկսվել է բժշկությունը, և քեզ բժշկելու է ճշմարտությունը, դու մի սպասի, որ երբ պտի զգամ այդ զորությունը, միա զորություն իշտի, միա զորություն իշտի, որ ես բժշկվել, զորությունը Աստծո խոսքն է, իջել է արդեն, ես որ զրույցը սկսվել է, արդեն այս խոսքերով Տերը քո հավատքի աչքերն է բժշկում, քո հոգու աչքերն է բացում, որ դու ապավինես հիմա, և քո հենց լսելու ժամանակ Տերը իր խոսքը հաստատի բժշկություններով, հրաշքներով ու նշաններով։ Ուրեմն սիրելներ, մեր ուշադրությունը ուղղենք Աստծո խոսքին, ես կարդում եմ, և ահա կանանացի կինը այն սահմաններին ելած կաղակեր անոր ու կսեր, սա 15-րդ գլխի 22 համարից եմ կարդում, ողորմե ինձ Տեր, որդի դավթի, աղջիկս դևեն սաստիկը չարչարվի, և ինք բնավ պատասխանը չտվավ անոր, ուղղակի այսպես զրուցելով ենք կարդալու սա, սիրելներ, այս կինը աղաղակում է, մայրը ինչպես կաղաղակի իր որդու իր աղջկա համար, մայրական աղաղակ, այստեղ շատերդ մայրեր եք, հայրեր եք, ծնողներ եք, և այս կինը աղաղակում է, աղաղակում է, բայց Հիսուսը գրված է, որ բնավ պատասխան չտվեց, հիմա մարդկային տրամաբանության, որ նայենք այս ինչ արհամարանքի, այս ինչ նսեմացում, և իրոք Տերը նսեմացնում էր,
դերը սրա մեջ կա արհամարանք, սրա մեջ կա նսեմացում, իրոք կա։ Եվ հետաքրքիր է, որ ասում եմ, եւ ինք բնավ պատասխանը չտվավանոր։ Ու իր աշակերտները մոտենալով կաղաչեին իրեն ու կսեին, արձակե Ատիկա, վասնզի մեր ետևեն կաղաքե։ Եվ ինք պատասխան տվավուսան, ես ուրիշիմը չղերկվեցա, բայց միայն Իսրայելի տանը գործված ոչխարներում։ Տեսնում եք սիրելներ, աշակերտների աղոթքն էլ չի անցնում։ Այսինքն կարող է եղբայրները քո համար աղոթեն, էլի չբժշկվես։ Այսպես է ցույց տալիս դու գիրքը։ Ինչու։ Եվ ինչ է ասում Տերը, որ ես իր համար չեմ եկել։ Նա հեթանոս էր։ Ես եկել եմ Իսրայելի կործված ոչխարների համար, Աբրահամի սերունդի համար, Աբրահամի որդիների, աղջիկների, տղաների համար։ Սա Աբրահամի աղջիկ չէ։ Եվ ես կինը սիրելներ, նսեմ ասում, այսինքն քեզ չի հասնում։ Ով կին, քեզ այս բժշկությունը չի հասնում, դու անարժան ես, դայական ես, դու իսրայելացի չես, Աբրահամի սերունդ չես, եւ այս նսեմացումը շարունակվում է, ես շարունակում եմ, ինչ է կատարվում։ Եվ Անիկա եկավ, այդ կինը եկավ, երկրպագություն կներ անոր ու կսեր, Տեր օգնե ինձ։ Եղբայրս գրեց, հասկանում եք, այսօր մարդիկ կան, մի խոսքից եղբայր ջան, ասում դու ինձ նսեմացրիր, դու ինձ բոլորի առաջ, եւ բոլորի առաջ Հիսուսը այս կնոջը նսեմացնում է եւ ասում է, որ դու հեթանոս ես, դու արժանի չես, քեզ չի հասնում, ով կին, քո համար ես չեմ եկել, քո համար չեմ եկել, պարզ է խոսում, բայց այդ կինը գրված է, որ եկավ ու երկրպագություն էր անում, պատկերացնում եք, եկե երկրպագում է, շարունակվում է, իրոջ գործը շարունակվում է, անալ պատասխան տվավ, ինքը խնդրում է, որ Տեր օգնե ինձ, անալ պատասխան տվավ ու ասավ, աղեք չէ տղոց հացը առնել ու շուներուն ձգել։ Դուք հասկանում եք ինչ աստիճանի։ Գիտեք, ես մի ժամանակ մտածում էի, որ Տերը մարդին եւ անասունին նույնացրել է։ Այստեղ սիրելն է շատ նուրբ է, բժշկությունը շատ նուրբ է, պետք է ճշմարտությունը ճանաչել։ Եվ ինչ աստիճանի է ցածրացնում այս կնոջը։ Եվ շան մակարդակի է հասնում, շան մակարդակի, արժան չի շներին տղոց հացը գցել, դու այդ տղոց մեջ չես մտնում, դու այդ շների մեջ ես մտնում։ Եվ ես Հիսուսն ասում, բայց այդ կինը երկրպագում է, երկրպագություն անում, այսինքն երկրպագությունը բարեր չեն, որ փառքես Տեր, ինչպես մենք այսօր շատ գեղեցիկ ճրճրան բարերով կարող է փառաբանել Տիրոջը, երկրպագությունը դա համաձայնություն է Հիսուսի հետ, Հիսուսի ասածների հետ համաձայնություն է, այսինքն ես գիտեմ, այդ նսեմացումներին համաձայն է, Տերը ինչ որ ասում է ինքը այո եւ ամեն ասում, սա երկրպագություն է, սա խոստովանություն է, սա ընտրություն է, ինքը մի հատ հակառակ խոս չի ասում, այսինքն դու ճշմարտություն ես, ինչ որ այ ես եմ, բայց օգնե ինձ, ողորմա ինձ, ամենահետինն եմ, ամենակորսվածն եմ, անարժան եմ Ավիծյան, ինքը չի ասում արժանի եմ, կամ մի հատ արժանիք չի ներկայացնում, ինքը ներկայացնում է, որ ինչպես որ դու ասում ես, ես համաձայն եմ, բայց խղճա, ողորմա ինձ։ Եվ հետաքրքիր է սիրելներ շարունակությունը։ Եվ Անիկա ասավ, այո Տեր, վասնզի շուներն ալ իրենց Տերոջ սեղանին ընկած փշրանքներին կկերակրվին։ Տեսնում եք այդ նսեմացմանը, այսինքն ինձ չի հասնում, այդ ինչ որ դու ասում ես, դա ճիշտ է, բայց Հիսուսի հայտարարությունը, Հիսուսը որտեղ էր ուզում բերել հասնել, սիրելներ, ինքը Տերը, եւ այդ հայտարարությունը կարդալ ու դու կտենաք հրաշքը, այս հրաշքը առաջ հոգևոր է բժշկում Տերը, տեսեք հոգևոր բժշկությունը,
Այն ատեն Հիսուս պատասխան տվողնոսավ, ովքին, ովքին, կու հավատքը մեծ է, կու զացի պես լակեզի, և նույն ժամին անուր աղջիկը բժշկվեցավ, հարավորվի տիրոջ անունը, հարավորվի տիրոջ անունը, ուրեմը Հիսուսը ինչ արեց, իրեն է, ինչ հրաշ գործեց, ինչ բժշկություն արեց, այդ հեթանոսի մեջ, նսեմացրեց մարդկային, գիտեք, մի քիչ առաջ ես ասում էի, Աստված աստեղծ է թե մարդկությունը, թե կենդանական աշխարը, և Աստված տարբերում է իրարից մարդին և անասունին։ Ուրեմն Հիսուսը մարդի անձը չի շներին հավասարացրել, կենդանի չի սարքել, անասունի տեղ չի դրել, մարդկային բոլոր արժեքները, մարդկային արդարությունը, մարդկային արժանիքները Հիսուսը բերեց և իմ ու քո նստեմացրեց ու հավասարացրեց շների մակարդակին։ Եվ ինչ է նշանակում, ով կինք հավատքը մեծ է, որդեղից այդ հավատք է, այդ ինչ հավատք է, և ինչ իրավունքով էր ես կինը շարունակում, այդ ինչ հիմքեր ուներ, որ այդ կինը շարունակում էր, Տերը իրան ասում է, քեզ չի ասում, բայց այդ կինը շարունակում է աղաղակել, չէր խռովում, չէր նեղվում, չէր բողոքում, ինքը շարունակում է խնդրել, ամեն ասաց այդ համաձայնը, հավատքը լսելուց է, լսել Աստծո խոսքից, ինքը մանավանդ հեթանոս էր, հեթանոսների մեջ Աստծո խոսք չի կարուզվել, ուրեմն ես կինը լսել էր Հիսուսի քարոզները, հավատքը լսելուց է, և ոչ թե միայն լսել էր, ուրեմն այդ խոսքերը իր հավատքն էր դարը, որ Հիսուսն է ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, Հիսուսը լսել էր այդ քարոզները, այդ կինը լսել էր Հիսուսի քարոզները, այդ կինը լսել էր, որ Հիսուսը քարոզել է, խնդրեցեք ու պիտի տրվի, փնտրեցեք ու պիտի գտնեք, դուրս զարկեք ու պիտի բացվի, լսել էր պաստորեն, հավատքը լսելուց է, մարմինն ու արյունը չի արտադրում հավատք, մարդկային տրամաբանությունը հավատք արտադրում է, բայց Աստծուն խանգարում է այդ մարդկային իմաստությունով արտադրած հավատքը, Աստծո խոսքի հավատքն է Աստծուն հաճելի, որ երեխայի պես ապավինում ես տիրոջ խոսքին, Աստծո խոսքը, տեսակ Հիսուսը ինչ հրաշք արեց, նսեմացրեց մարդկային արդարությունը, մարդկային բոլոր արժանիքները, ասեց քեզ չի հասնում, և արդյունքում բարձրացավ Աստծո խոսքի հեղինակությունը, որ հրաշքը կատարվի, փառավորվի ճշմարտությունը, Տերը փառավորվի, տեսնում եք Սուրբ Հոգու գործը, ալելույա, և ես նույնը հիմա կատարվում է բոլորիս հետ, եղբայրներ քույրեր, թող ջախջախվի մարդկային, դու ինչի հիմա վրա ես աղոթում, դու ինչ հիմքեր ունես, որ Աստված քեզ օրհնի, Աստված քեզ բժշկի, ոմանք էլ խռովում են, ասում են, ես կան աղոթում եմ, չի անում, քեզ չի ասնում, տեն ասում է, քեզ չի ասնում, հիմի դու հավատում ես, դու չես հավատում, դու ասում ես, ես ոնց ա, նրան բժշկի, նրան բժշկեցի, այդ սաղին հասնում է ամենամեղավորը ես եմ, այսօր շատերը տես են ասնում, և ես կինը էլ տեսա, որ շատերին բժշկել է, բայց ես կինը, պաստորին, Աստծո խոսքը հեղինակություն էր ես կնոջ մեջ, և Հիսուս ուզում էր բարձրացնել և ամբողջ աշխարին ցույց տալ, և իր աշակերտներին էլ ցույց տալ, որ տեսեք, որ դուք ինչի հիմա վրա պետք է բժշկեք Հիսուսի անունով, ումն է հասնում բժշկություն, ովքեր որ Աստծո խոսքը իրանց համար հավատք է, հեղինակություն է, խոսքը պետք է փառավորվի, Սուրբ Հոգին փառավորում է խոսքը Հիսուսին, ալելույա, և ով կին մեծ է քո հավատքը, ուրեմն սկինը լսել էր Հիսուսի քարոզները, որտերը քարոզում էր, որտերը Հայրը Աստված կերակրում է ամբողջ դաշտի գազաններին, երկնքի թռչուններին, հիշում եք այդ քարոզները, և ասում էր Տեր հավատներ, դուք նրանցից ավելի լավն եք, թռչուններից, կենդանական աշխարից դուք ավելին եք Աստծո առաջ, եթե նրանց կերակրում է, քեզ էլ կկերակրի, և ես կին էլ ասում էր, դե պշրակներից մի քիչ ընձեր տուրից ու շատ, միթե պշրակների չի ասնում, եղբայրներ քույրեր, թող ջախջախվի Հիսուսի անունով բոլոր մեր հույսերը, բոլոր մեր մարդկային ապավինած արդարությունը, բոլոր մեր մարդկային հնարավորությունները, քանդում Սուրբ Հոգին, և այսօր շատերը ասում են, եղբայր, ես էլ ուշ չունեմ, իմ վերջի ուժերն են, գոնե Աստված մի քիչ ուշ տա, ես հիշում եմ երիտասարդ քույրիկի ճամբարում
Epes handi pesing yevs yan hastvias inchpes es kuyr inkes pes nayets inz asets vrej yegpal tere vor mi kich el ush ta lav klna u yes iran asetsi vor kuyr tere vosh te kez uzume mi kich ush ta al uzume vor ko bolor ujern el verchanan ko bolor hnarksnere ko bolor metodnere ինչի վրա հույս ունես, ինչ ճանապարհով ես աստծուն մտնում, դրանք լրիվ ուզվատեր ջախջախվի, քանդվի եւ հենց իմ անդունդ է գնա Հիսուսիս անունով, որպեսի մնա մի միայն աստծո խոսքը, որ դու քո ձեռքը երկարացնես խոստումունքներին, դու ապավինես խոսքին, ահա ուժը, ահա զորությունը, հավատացյալի զորությունը ավետարանն է, Ռոմեացիներ առաջի գլուխ 16 համար, Հավատացյալի զորությունը, հավատացյալի հիմքերը աստծուն մոտենալու։ Դա ավետարանն է սիրելիներ։ Հավատացյալի զորությունը աստծո խոսքն է։ Բոլոր ուժերը, բոլոր հիմքերը քանդվում են միայն աստծո խոսքին հաստատ հավատալով Տերը քեզ ընդունում է։ Սա է ճանապարհը։ Եվ այս կինը ճիշտ ճանապարհով էր գնում։ Այս կինը ճիշտ ճանապարհով էր Հիսուսին մոտեցել։ Եվ Հիսուսը ինչու էսպես ուշացրեց, երկարացրեց, երկարացրեց, որ ամբողջ աշխարհը այսօր մենք էլ տեսնենք եւ իր աշակերտները մանավան, որ ոչ մի արժանիք չունես, սիրելի եղբայրս, սիրելի քույրս, սիրելի վրեժ եղբայր, դու ոչ մի արժանիք չունես, քո արժանիքները միայն, երբ որ դու քո համաձայնությունը տալիս ես աստծո խոսքին, դու ապավինում ես տիրոջ խոստումներին, այդ հիմքի վրա է բժշկությունը կատարվում, որ հետո դու չբարձրանաս ու չասես, ես այսքան աղոթեցի, դրա համար բժշկվեցի, ասենք քեզ հարցնեն, ասեն այդ ո՞նց եղավ, այդ ո՞նց աղոթեցիր, որ դու բժշկվար, մենք այսքան աղոթում ենք, չեք բժշկվում, որ դու չասես, որ ես այսքան ծոն պահեցի, այսքան արցունք թափեցի, այսքան զոհեր արեցի, դրա համար Աստված տեսավ ու բժշկեց, որ դու տենաս, որ այդ բոլորը կրկնակի արա ինչ որ անում ես, բայց դրա հետ մի կապի Աստված այնպես անում, որ չկապվի մարդկային արդարության հետ, մարդկային արդարությունը կեղտոտությունը Աստված դա պատնա թող քանդվի Հիսուսի անունով եւ բոլոր հրաշքները միմիայն պետք է վերագրվի, պետք է կատարվի միմիայն Աստծո խոսքի համեմատ, Տերը պետք է փառավորվի, ալելույա։ Ես տեսնում եմ, որ նրանք, որ արդեն ուժասպառ են եղել, հուսահատված են, հույս են առնում նրանք, զորանում են, ալելույա։ Ահա որ քո արժանիքները, ահա փրկության ճանապարհը, ահա Աստծուն ինչ պետք է ցույց տաս, ահա թե Աստված քեզանից ինչ է ուզում տեսնել, որ դու մոտենաս ու միմիայն ասես քո խոսքի համեմատ, ողորմե ինձի Տեր, ես ուրիշ արժանիք չունեմ, եւ նրանք, ովքեր որ մեծ հույսերով են եկել, եւ հույսերը իրանց գործերն է, հույսերը իրանց արդարությունն է, կամ մեկ-մեկ ասում են իմ նախնիներին, պապս շատ արդար է եղել, դրա համար Աստվածից փրկեց, Հիսուս Քրիստոսի արյան շնորհիվ է, որ դու իրավունք ունես ապրելու, եւ որևէ մեկը չեն վաստակել այս իրավունքները մեր չարչարանքներով, սա վաստակել է Աստծո գառը, եւ մենք այսօր վայելում ենք, սիրելիներ, ալելույա։ Բժշկություն ա գնում, Տերը քո հավատքը բժշկում է, որ քո հավատն էլ քեզի բժշկի, եւ ես որպես օրինակ ուզում եմ Աստծո խոսքից, Սաղմոսներից, 119 Սաղմոսից մի քանի խոսք ցույց տալ, թե ինչպես են Աստծո մարդիկ աղոթել իրեն մեկ, եւ ճիշտ այս խոսքի համեմատ մի քանի խոսք 119 Սաղմոսից 41 համարը, 41 համարից մի քանի խոսք. Ով Տեր, թող իմ վրա զգա քու ողորմությունդ եւ քո փրկությունդ, տեսեք ինչ ասում, քո ողորմությունը, որ ասում ես ողորմա ինձ, խղճա, բժշկի, ինչի հիմա վրա, ով Տեր, թող իմ վրա զգա քո ողորմությունդ եւ քո փրկությունդ, քու խոսքիդ համեմատ, ալելույա, ապավինեք, խոստումներին ապավինեք, ահա զորությունը, ահա ուժը, սիրելիներ, ու ես խոսքով պատասխան պիտի տամ զիս նախատողին, այսինքն սատանան, նախատողը սատանան է, դու արժանի չես, դու կորցված ես, քեզի չի հասնում,
տենմեսես կանաղոտում ես տերը չի տալի, ձեզ թում այդ քանանացի կնոջը մտքեր չէր բերում սատանան, տեսնում ես Հիսուսն ասնողը քեզ չի հասնում, վերջ, դու անարժան ես, դու քեզ չի ընդունում տերը, էլ ոնց ասի, բայց ես կնոջ հավատք ավելի զորավոր էր, քան մտքերը, մարմինն ու այրունը թելադրում է մարդին, ճիշտ հակառակը սիրելն էր, ես կին ապավինել էր տիրոջ խոստումներին, ապավինեք տիրոջ խոստումներին, այդ մտքերը թողեք, մերժեք այդ մտքերը, սուտ են, ինչ է ասում մարմինն ու այրունը, մտքերը ինչ են ասում, ինչ է ասում Աստծո խոսքը, մենք ապավինում ենք Աստծո խոսքին, եւ Դավիթ ասում է, ու ես խոսքով պատասխան պիտի տամ ձեզ նախատողին, վասնձի քո խոսքի հուսացած եմ, եւ ճշմարտության խոսքը բնավ մի հերաշներին բերնես, վասնձի քո դատաստաններու հուսացած եմ, տեսնում եք սիրելիներ, խոսքով պիտի պատասխան տամ ձեզ նախատողին, Աստծո խոսքը դեմ դիր, սատանի առաջ դիր, մի կռվի սատանայի հետ, մտքերի հետ մի կռվի, դու Աստծո խոսքը դեմ դիր ու գնա Աստծուն պաշտի, թող ինքը կռվի Աստծո խոսքի հետ, հալելույա, բժշկություն ընդունեք, առաջ հոգևորը սիրելներ, հոգևորն է բժշկվում, եւ քո հավատն է բժշկվում, քո հավատն էլ քեզ պետք է բժշկի, նորից է մի երկու համար ցույց տալիս, նույն Սաղմոսի 49 համարը եւ 50, հիշեք ու ծառայիդ եղած խոսքը, որուն վրա ինձի հուսալ տվեց, դեսպեք Դավիթը ինչ ճանապարհով է մտնում, հիմքը որն է Աստծուն մոտենալու, մարգարե մարդ էր, Աստծուն տրյալն էր, բայց մեկ է, մարդկային արժանիքների չի, հիշե քու ծառայիդ եղած խոսքը, որուն վրա ինձի հուսալ տվեց, իմ նեղությանս մեջ մխիթարությունս այս է, վասնձի քու խոսքը զիծ կենթանացուս, դեսպեք այն դու չես ասի իմ խոսքին հուսացեք, դու չես ասի իմ խոսքին ապավինեք, ես էլ ապավինել եմ, հիշեք քո խոսքերը, տեր, չի ասում հիշի, որ ես այսքան աղոտք եմ անում, տես, որ ես ինչքան բարի գործ եմ, հիշեք քո խոսքը, ես անարժան եմ, ինքը ուզում ասի, որ ես արժանի չեմ, մի հատ եմ համար ցույց տալիս ուր գրքից, յոթանասուն նույն Սաղմոսի 76 համարը, նույն Սաղմոսի, տեսեք ինչքան Դավիթի աղոթքն է, հիմա թող քու ողորմությունդ ինձ իմ մխիթարությունը լա, քու ծառայիդ տված խոսքի համեմատ, եղբայրներ քույրեր, փառավորվի ճշմարտությունը, Սուրբ Հոգին հիմա փառավորում է Հիսուսին, ես տեսնում եմ, որ մարդկային արժանիքները ջարջախվեցին, քանդեց Սուրբ Հոգին, այդ արգելքներ, այդ պատերը, մարդկային արդարության հեղինակությունը նսեմացավ, շների մակարդակի հասավ, շան մակարդակի, քո արդարությունը եւ շան մակարդակը նույնն է, իմ արդարությունը եւ շան մակարդակը նույնն է, ուրեմն դու միայն արդարանում ես Աստծո առաջ, քո ընտրությունը Աստծո խոսքին տալով, եւ ես կինը քո հավատքը քեզ բժշկես, նշանակում է, որ ով կին, դու քո համաձայնությունը, քո ընտրությունը չես կապել քո արժանիքների հետ, այլ տվել ես Աստծո խոսքին, այն քարոզներին, այն խոսքին, որ Հիսուսը քարոզել է, մեծ է քո հավատքը, այսինքն մեծ է Աստծո խոսքը, արժանի է Աստծո խոսքը, քեզ չի հասնում, դու անարժան ես, բայց Աստծո խոստումքի համեմատ է հասնում քեզ, Տերը խոստացել է, դրա համար էլ հիմա բժշկվում ա քո աղջիկը, գնա քո հավատքի պես քեզի լինի, քո աղջկանից տեղերա, հալելույա, փառավորվի ճշմարտությունը, փառավորեք սիրելիներ, ես հավատում եմ, որ ես հոգով տեսնում եմ, մենք ֆիզիկապես իրար չենք տեսնում, բայց հոգու աչքերով տեսնում եմ, քանդվեց սատանայի սատերը, այդ արգելքները, մարդկայինը քանդվեց, եւ բժշկությունը սկսվել, բժշկությունը սկսվել, հավատքը բժշկեց, եւ քո հավատն էլ ինձ հիմա քեզ է բժշկում, հրամանը կատարվում է, որ դու խոսքով, Աստծո խոսքով մոտեցեք Հիսուսին, Տեր, քո խոսքի համար ես անարժան եմ, դրա համար առաջին թուղթ Պետրոսի երրորդ գլխի ներողություն երկրորդ թուղթ Պետրոսն է, 9-րդ համարը ասում է, որ Տերը իր խոստումները չի ուշացնում, պատասխան աղոթքի Տերը չի ուշացնում, թեկուզ դու կարող է տարիներ ես աղոթել պատասխան չկա, նա չի ուշացնում, ինչպես ոմանք ուշացած կսեպեն,
Հապա երկայնամիտ կլա, որ մենք ապաշխարենք։ Այսինք ապաշխարել մենք միայն արտաքին բաներից ենք հասկանում։ Ապաշխարել չվերագրել քո արդարությանը, ապաշխարի չվերագրել քո արժանիքներին, ապաշխարի չվերագրել քո ջանքերին, քո բարի գործերին, կրկնակի բարի գործեր արա, բայց դրան մի վերագրի։ Դու Հիսուսի հաշվին ես ապրում, եւ Հիսուսի հաշվին էլ պետք է բժշկվես, իր հաշվին էլ երկինք ես գնալու։ Փառավորեք մարդված կառնուկին։ Դրա համար փրկված հոգիները հայտնության գիրքը կարդում ենք, սիրելիներ, գիշեր ու ցերեկ փառավորում են մարդված կառնուկին։ Ինչու? Որովհետև ասում են, որ միայն դու ես արժանի։ Այսինքն մենք, որ հասել ենք երկինք, էսի քո շնորհքն է, մեր արդարությունը չի, մեր արժանիքները չի, քո արյան արժանիքներն են, Տեր, դու վաստակել ես այս փրկությունը, եւ մենք այսօր վայելում ենք, անունը փառավորվի, միացեք երկնքի բնակիչների սուրբերին, փառաբանության երկրպագությունը, երկրպագությանը, շուտով երկրպագողները գնալու են ընդեղ միանան այդ սուրբերին, եւ հավիտյանս հավիտենից վայելեն հավիտենական կյանքը, որն է Հիսուս Քրիստոսը, թող Տիրոջ անունը փառավորվի։ Քանի որ քանդվում են սատանայի կապանքները, քանդվում են սատանայի սատերը, մարդկային այդ արքետների պատերը քանդվում են, մարդկային արքետների պատերը քանդվում են։ Ուրեմն ինչի՞ց ապաշխարել, Աստված չի ուշացնում, Աստված երկայնամիտ է։ Այսինքն, եթե այդ հրաշքը հիմա պետք է կատարվի, ու դա չի փառավորելու Աստծո խոսքը, խոսքին փառավորելու Աստծո խոսքին, չի փառավորելու ճշմարտությունը, այդ հրաշքը դրա համար ցկցկվում է։ Մի խրովի, դու աղոթի, որ քո հավատքը ավելի հաստատվի, տեղ մի տուր սատանային, մարգարիների պես աղոթի, սուրբերի պես, ասա Տեր, դու կարող ես ինձ բժշկել, որ չբժշկես էլ պատասխանել չտաս, բոլոր կասկածները մերժում եմ, մեկա դու արժանի ես փառքերի, ուրեմն բարին է դա, որ դու հիմա այդ պատասխանը չես տալի, մի գեղեցիկ որ պատասխան կտաս, ու ես կփառավորեմ քո անունը։ Ալելույա, թող Տիրոջ անունը փառավորվի։ Մեկա բժշկվելու ես, բայց այդ բժշկության արդյունքում Աստված այնպես անում, որ դու չփառավորվես, չվերագրվի որևէ մեկին, որ դու չլինի հպարտանաս ու կորցրես։ Աստված չի օրհնում, որ մարդիկ դժոխք եթան, Աստված օրհնում է, որ մարդիկ երկինք եթան։ Ալելույա, փառաբանեք Տիրոջը, եւ Աստված ճիշտ ժամանակին, ուրեմն առաջ հոգևորը խնդրի, որտեղ քո խոսքը թող դառնա հեղինակություն, ես կնոջ պես, խաչի վրայի ավազակի պես, բոլոր մեղավորների պես, այն մեղավոր կինը, որ եկ ընկել է Հիսուսի ոտերը, Աստծո խոսքը հեղինակություն է դարը, եւ Հիսուսը հայտարարեց, որ քո հավատքը քեզ բժշկեց, քո հավատքի պես լինի քեզ, այսինքն խոսքի հիման վրա ես դու բժշկվում, ուրիշ հիմք չկա, որ Տերը քեզ օրհնի, փառավորենք Տիրոջ անունը։